Արցախյան պատերազմի թեմայով Թևանիկ ֆիլմը ցուցադրվել է ամերիկյան մի քանի քաղաքներում, ինչպես արևելյան, այնպես էլ արևմտյան ափին։ Նախորդին ֆիլմի վերջին ցուցադրությունը Վաշինգտոնի հայկական Սուրբ Խաչ եկեղեցում էր։ Ձեռնարկը համազգային կրթամշակութային միությանն է։ Ավստրալացի կինոքննադատ Կարլոս Ագուլորը Սիդնեյի թերթերից մեկում դեռևս նախորդ օգոստոսին գրել էր, որ հայկական ֆիլմերից Օսկար մրցանակին ամենամոտը Թևանիկն է։ Հիշեցնենք, որ ֆիլմն Արցախյան պատերազմի թեմայով է եւ արդեն իսկ ցուցադրվել է 15-ից ավելի երկրներում, մրցանակներ շահելով Ոսկե Ծիրան փառատոնին, ինչպես նաեւ Իտալիայում եւ Չինաստանում հաջողությամբ է ընդունվել Կանի փառատոնի ժամանակ։ Երեկվա ցուցադրությանը համայնքի դվացի ներկային Վաշինգտոնում հայկական երկու հանրապետությունների դիվանագիտական ներկայացուցիչները։ Արցախի գրասենյակից Ռոբերտ Ավետիսյանն իր խոսքում կարևորել է Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ ճշմարտությունը նաև արվեստի միջոցով հայտնի դարձնելու անհրաժեշտությունը, իսկ դեսպան Տիգրան Սարգսյանի խոսքով միջազգային կինոմրցույթներին ֆիլմի հաջողությունը վկայում է, որ Թևանիկը կարող է դիտել եւ դրական ընկալել ոչ միայն հայ հանդիսատեսը, այլեւ օտարը։ Արցախցի կինոռեժիսոր Ջիվան Ավետիսյանը ներկայացրել է նաև նոր ֆիլմ նկարահանելու ծրագիրը։ Այն կոչվելու է «Վերջին բնակիչը», նկարահանումները նախատեսվում են սկսել Գալիք ամռանը։ Անկեղծորեն պետք է ասեմ, նշեմ, որ շատ-շատ լավ է ընթացել ամերիկյան հանդիսատեսի կողմից, Թևանիկը արդեն ընդունվել է եվրոպական հանդիսատեսի կողմից, ես տեղյակի նրանց էմոցիաներից։ Եվ առաջին ցուցադրումը պրեմիերան եղավ Գլենդել քաղաքում 500 հանդիսատեսով, եւ ապա հաջորդ օրը մեկնեցինք Սան Ֆրանսիսկոյի համայնքը, եւ հաջորդաբար ուրեմն այցելեցինք Բոստոն, Նյու Ջերսի, Նյու Յորք, եւ այսօր ավարտում ենք մեր արևելյան ափերի ուրեմն ցուցադրությունը Թևանիկ ֆիլմի։ Այսքանը իրադարձություններին, հետևեք առաջինի եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։